սիրտն է, հոգին է, մայրաքաղաքն է, ու մենք արժանի ենք նենց Երևանի, որտեղ քաոս չկա, որտեղ մի ծայրից մյուսը գնալու համար ժամ ու կես չես ծախսում, որտեղ գոնե գիտես, որ կայանման տեղ կգտնես։ Ես մի հատ թիվ ասեմ ուղղակի։ Երևանում վերջին տարիներին գույքահարկը էականորեն բարձրացել է։ Բարեկամության շրջանում տուն կա, որ 26,000-ից 590,000 դրամ է դարձել։ 26 անգամ թանկացել է։ Պատկերացնում եք երևանցին ինքը իր տանը վարձով է ապրում արդեն։ Հիմա եթե սա ժողովրդին թալանել չի, տուգանքի մատերիալ սարքել չի, բա ինչ է։ Մեր պլատֆորմի կետերից մեկով այս գույքահարկի թանկացումը պիտի վերացնենք, չեղարկենք, հետ գնանք նորմալ սակագներին, որ երևանցին կարողանա իր տանը ապրել։ Բայց մենք գիտենք նաև, որ երևանցուն մենակ իր խնդիրները չեն, որ մտահոգում են, այսինքն գույքահարկը, կայանատեղին, գիտենք, որ երկրի առջև ծառացած բոլոր խնդիրները ձեր ուշադրության կենտրոնում են։ Դրա համար այսօր ուզում եմ նաև դրանցից խոսել։ Իմ ընկերը արդեն խոսեց, որ 8 միլիարդ պարտք է ավելացել մեր վրա։ Հայաստանում հիմա չծնված երեխան պարտք ունի իր ուսերին։ Ժողովուրդ ջան, ինչ է արվել այդ պարտքով։ 8 միլիարդով Հայաստանում հնարավոր էր ոչ միայն ենթակառուցվածքներ, կամուրջներ, թունելներ կառուցել, հնարավոր էր քաղաքներ կառուցել։ Բայց ինչ է արվել։ Աջափնյակի մետրոն կառուցվեց, ձեր համար ինչ է արվել։ Ոչ մի բան, արել են ոչ մի բան։ Միակ բանը, որ ասում են, այնա, որ դրա մի մասով զենք են առել։ Ամսի 28-ին էլ այդ զենքերը ասում են ուզում են ցույց տան, թույլտվություն են ստացել Ալիևից։ Ժողովուրդ ջան, դրա մասով դուք ինչ երաշխիք ունեք, որ այդ զենքերը, որոնք ամսի 28-ին ցույց են տալու, նկարվելու են, նույն սուերի պատմությունը չի։ Այն որ $120 միլիոն տվեցին ու սելֆի ստացան։ Իսկ այդ սուերը մեր անվտանգության հարց մի հատ հարց լուծեցին, իսկ այն զենքերը, որ ամսի 28-ին հրապարակով գնալու են, լուծելու են, այս ղեկավարության օրոք ինչ զենք է լինի, անվտանգություն մենք կարողանալու ենք ապահովել, չենք կարողանալու։ Ընդհանրապես նկատել եք, որ Նիկոլ Փաշինյանի խաղաղությունը, ժողովրդավարությունը, ինքնիշխանությունը նման է Աջափնյակի մետրոյին։ Իրանից շատ են խոսում, անընդհատ խոսում են, բայց ինքը գոյություն չունի։ Գոյություն չունի, վերջերս արդեն քրեական գործ է դարձել։